տեսեք, այնտեղ պարոն Ջանգիրյանն ասում է, սա լինի ոչինչ, նա լինի ոչինչ, Արթուր Ղազինյանը լինի, Վանեցյանը լինի, հա դեմ է, մեր Սերժ Սարգսյանը չի գալու, նրանք թե Քոչարյան չլինի, ու թողնում ենք մի կողմ Ռոբերտ Քոչարյան, սա նշանակում է, որ դավաճանական բան կա, այսինքն իրենք էլ են պատրաստում ճամփու դնել, ամերոպե պատրաստ են դավաճանել Նիկոլին։ Գիտեք, Ջանգիրյանը մարդն է, որը կարծեմ քանի տեր է փոխել, հա, Ռևոնտեր Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, այսինքն ինքը դավաճանելով գնալ, Նիկոլ Փաշինյանը իր համար ինքները ջան, ես ինքը չեր ասում, ես նախագահներ եմ ղեկավարել, հա, հա, ես նախագահներ եմ ղեկավարել, Նիկոլ Փաշինյանը իր համար սեմը չկա, է, այսինքն երբ հարմար պահի կչրթի Նիկոլ Փաշինյանը կգնա, բայց այս պահին ինքը կատարում է, ինչ ասեմ, երկիրը թուրքին հանձնելու։ Այս պարագայում ուղում, եթե նկատ ունենանք, որ այնտեղ շատ ամուր կապեր են, ինքը Խաչատուր Սուքեսյանը, Վահագն Խաչատրյանը, Ալեն Սիմոնյանը, ով ուղում այս պարագայում։ Գիտեք, որ պահին իրենք հասկացան, որ Նիկոլ Փաշինյանը իրենց համար բալաստ է, իրենք բոլորով կազմակերպելու են կանիբալիզմ, այսինքն Նիկոլ Փաշինյանին դնելու են զոհա սեղանին եւ այո կանիբալիզմ, այո զբաղվելու են հանիբալիզմով, ուտելու են եւ դա ներկայացնելու են որպես ազգափրկիչ ծրագիր։ Բայց ես կուզենայի նաեւ, քանի որ շատ քննարկվեց Վանեցյանի մանդատ դնելու եւ նաեւ ընդդիմության հետագա գործողությունների քայլը, գիտեք, մենք պիտի լինենք անկեղծ։ Ես չգիտեմ, ինչ կանի Արթուր Վանեցյանը, կշարունակի զբաղվել քաղաքականությամբ, կշարունակի լինել, կստեղծի ինչ որ բևեր կամ ընդհանրապես դուրս կգա քաղաքականությունից, բայց այս պահի իր քայլը ես համարում եմ ադեկվատ քայլ։ Ինչու? Որովհետև ինչքան էլ մենք հիմա փորձենք կոսմետիկ սվաղներ անել, փաստը այն է, որ այս պրոցեսը ինչի համար ընդդիմությունը դուրս էր եկել փողոց, գոնե այս փուլում հաջողությամբ չավարտվեց, եւ Արթուր Վանեցյանը որպես շարժման նախաձեռնող պարտավոր էր տապալման համար վճարել քաղաքական գին, ինքը այդ քաղաքական գինը վճարեց մանդատ դնել։